Եվրախորհրդարանի Վրաստանի վերաբերյալ հերթական քննադատական բանաձևը կրկին քննարկումների թեմա է Թբիլիսիում։ Ռասա Յուկնևիչյանի հեղինակած փաստաթղթի այն դրույթը, որով Եվրախորհրդարանը կոչ է անում Եվրահանձնաժողովին ստեղծել մեխանիզմ, որի միջոցով քաղաքացիական հասարակության ակտիվիստները, լրագրողները եւ ուսանողները կպահպանեն Եվրամիություն առանց վիզայի մուտք գործելու հնարավորությունը, անհասկանալի է իշխող թիմի համար։ Նրանք հայտարարում են, որ դրանով եւս մեկ անգամ տեղի է ունենում հասարակության բաժանում, ինչը անընդունելի է։ Իսկ ընդդիմությունը դրանում որևէ խնդրահարույց բան չի տեսնում եւ հայտարարում է, որ գրառումը քայլ է, որ հասարակությունը չվնասվի։ Մարմնավաճառությանը նպաստելու եւ մարմնավաճառության համար տարածք տրամադրելու մեղադրանքով Թբիլիսիում եւ Քութայիսիում ձերբակալվել է 14 անձ, իսկ 9 օբյեկտ կնիկվել է։ Ոստիկանության գործողություններն իրականացվել են դատավորի որոշման հիման վրա ներքին գործերի նախարարության կենտրոնական քրեական ոստիկանության վարչության աշխատակիցների կողմից գլխավոր դատախազության հետ համատեղ։ Ձերբակալվածների թվում կան ինչպես Վրաստանի, այնպես էլ Չինաստանի եւ Թայլանդի քաղաքացիներ։ Հանցագործությունը նախատեսում է մինչև 4 տարվա ազատազրկում։ Վրաստանի դատախազության գերագույն դատարանի եւ փաստաբանների ասոցիացիայի ներկայացուցիչների միջև գլխավոր դատախազությունում տեղի է ունեցել Արդարադատության համակարգման խորհրդի հերթական աշխատանքային հանդիպումը։ Գլխավոր դատախազը զրուցել է այս ձևաչափի կարևորության մասին։ Խորհրդի նպատակն է նպաստել իրավաբանական մասնագիտության ամրապնդմանը, տարբեր մասնագիտական խմբերի միջև փոխադարձ հարգանքի զարգացմանը եւ ընդհանուր էթիկական սկզբունքների հաստատմանը։ Վրաստանի շրջակա միջավայրի պաշտպանության եւ գյուղատնտեսության նախարարությունը կտրականապես հերքում է հայկական լրատվամիջոցի կողմից տարածված տեղեկությունը, ըստ որի կատարվում է հայկական արտադրանքի ծագման երկրի փոփոխություն եւ բեռների վերաարտահանում Ռուսաստան մեկ այլ հարևան երկրի անվան տակ։ Նախարարության տեղեկացմամբ նման տեղեկատվության տարածումը շահարկում է եւ չի համապատասխանում իրականությանը։ Նաեւ վնասում է երկու երկրների տնտեսական հարաբերություններին։ Ամերիկան վերացրել է Իրանի նավահանգիստների շրջափակումը Հորմուզի նեղուցում։ Նշվածը հաստատում է նահանգների կենտրոնական հրամանատարությունը։ Հայտարարության մեջ ասվում է, որ ԱՄՆ-ի նախագահի հրամանի համապատասխան արդեն վերացվել է Իրանի նավահանգիստների եւ ափամերձ գոտիներ մտնող ու այնտեղից դուրս եկող բոլոր ծովային երթուղիների շրջափակումը։ Տեղեկության մեջ կարդում ենք, որ նահանգների ռազմական նավերը մնում են տարածաշրջանում, որպեսզի ապահովեն ԱՄՆ-Իրան համաձայնագրի բոլոր ասպեկտների պահպանումը։ Տարածված տեղեկությունը, որ կարծես Ամերիկան Իրանին վճարել է $300 միլիարդ, չի համապատասխանում իրականությանը, հայտարարում է Դոնալդ Թրամփը։ Նա կարծում է, որ դա դեմոկրատների քարոզչությունն է։ Միևնույն ժամանակ Թրամփը հակամարտության մեջ ներգրավված բոլոր կողմերին կոչ է անում դադարեցնել կրակը բոլոր ճակատներում։ Նրա խոսքով Ամերիկա-Իրան խաղաղության համաձայնագիրը հանգեցրել է նավթի գների նվազման, իսկ ֆոնդային բորսաներում բաժնետոմսերի գների աճի։ Դոնալդ Թրամփը միակ առաջնորդն է, որը դրական է տրամադրված Բենյամին Նեթանյահուի նկատմամբ, հայտարարում է Ամերիկայի փոխնախագահ Ջեյ Դի Վենսը։ Լրատվամիջոցների հետ զրույցում նա ասել է, որ Իսրայելի կառավարության որոշ անդամների անհանգստացնում են ԱՄՆ-Իրան համաձայնագիրը եւ Թրամփի քննադատությունները։ Փոխնախագահը հայտարարում է, որ չի ցանկանում զրկել Իսրայելին ինքնապաշտպանության իրավունքից, սակայն Իսրայելը, ինչպես բոլորը, պետք է պահպանի խաղաղության գործընթացը։ Իրանի հոգևոր առաջնորդ Մոջթաբա Խամենեին հայտարարում է, որ չնայած իր ունեցած տարբերվող տեսակետին, ընդունել է ԱՄՆ-ի եւ Իրանի միջև կնքված խաղաղության համաձայնագիրը։ Իրանի հոգևոր առաջնորդը համապատասխան հայտարարությունն այս անգամ եւս տարածել է գրավոր, որը հեռարձակվել է պետական լրատվամիջոցներով։ Ըստ նամակի Խամենեին սկզբում համաձայն չէր փոխըմբռնման հուշագրի հետ, սակայն Իրանի նախագահի կողմից տրված երաշխիքներից հետո նրան թույլատրել է իրականացնել համաձայնագիրը։ Միևնույն ժամանակ հոգևոր առաջնորդը նշում է, որ համաձայնության հասնելու համար հուսահատ Դոնալդ Թրամփը կիրառել է բոլոր հնարավոր լծակները։ Կայա Կալասը հայտարարում է, որ Եվրամիության առաջնորդները շարունակում են զգուշավոր մոտեցում ցուցաբերել Իրանի նկատմամբ պատժամիջոցների վերացման հարցում։ Եվրամիության բարձրագույն ներկայացուցչի խոսքով, եթե Իրանի միջուկային ծրագրի վերաբերյալ համաձայնություն ձեռք բերվի, ապա Եվրամիության անդամ երկրների միջև կսկսվի պատժամիջոցների վերացման հարցի քննարկումը, սակայն դա արագ տեղի չի ունենա։ Հիշեցնենք, որ 2012 թվականին Եվրամիությունը Իրանի նավթի արտահանման նկատմամբ էմբարգո սահմանեց, սառեցրեց Իրանի կենտրոնական
բանկի ակտիվները եւ դադարեցրեց Թեհրանի հետ թանկարժեք մետաղների ու նավթաքիմիական արտադրանքի առևտուրը։ Բացի այդ, պատժամիջոցներ սահմանվեցին նաեւ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի նկատմամբ։ Եվրամիությունը Ռուսաստանի դեմ գործող պատժամիջոցները երկարաձգել է 12 ամսով։ Սա պատերազմի սկսվելուց ի վեր առաջին դեպքն է, երբ պատժամիջոցների գործողության ժամկետը 6 ամսվա փոխարեն երկարացվել է 12 ամսով։ Որոշումը եվրոպացի առաջնորդներն ընդունել են Եվրախորհրդի նիստում։ Հիշեցնենք, որ այն ժամանակ, երբ Վիկտոր Օրբանը զբաղեցնում էր Հունգարիայի վարչապետի պաշտոնը, Հունգարիան պարբերաբար արգելափակում էր Եվրամիության պատժամիջոցային եւ այլ որոշումները, իսկ վետոին հաճախ միանում էր նաեւ Սլովակիան։ Ներկայումս Եվրամիությունը աշխատում է Ռուսաստանի դեմ պատժամիջոցների 21-րդ փաթեթի վրա։